из дома, купает мир в воде. И каждый из девчонок он давит по звезде. И дымка, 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 и берег гнет волну. И рыбка-невидимка глотает глубину. Ես երբեք չէի երազում լինել երգչուհի, դա հոբի էր, ես սիրում էի լսել էստրադային երգեր, հատկապես Սարովոն, Շերլի Բեսի, Դայանա Ռոս և այլն այդ կարգի երգիչներին, Էլլա Ֆիցջերալդ, Քելն Վեսթեն, հրաշալի երգիչ անգլական և այլն, շատ-շատերին եմ լսել և ուսանողական տարիներին, երբ որ ես դեռ ուսումնարանում սովորում էի, աշտական ուսումնարանում, դա դաշնամուրային բաժնում էր, երազում էի դաշնակահարուհու կարիերայի մասին, որը մինչև վերջ մնաց իմ մասնագիտական առումով, ես ավարտեցի և կոնսերվատորիան դաշնամուրի բաժնում, և պետք է նշեմ, որ անչափ մեծ նշանակություն ունեցավ իմ կատարողական արվեստի ճիշտ վերարտադրության երկերի այդ իմ ուսումս դաշնակահարուհու առումով. Այդ տարիներին, երբ որ մենք դասամիջոցներին այդպես կամքնություն էինք տալիս և սպասում էինք մինչև մեր գնահատականները ստանանք, ուսանողները հավաքվում էին, ով ինչ կարող էր, նվագում, երգում էինք, բոլորս, կային էին ժամանակ կապուսնիկներ, որ երևի գիտեք, ինչքան հետաքրքիր միջոցառումներ էին ուսանողական շրջանակներում, դա և Պոլիտեխնիկ ինստիտուտի, և Բժշկական ինստիտուտի, և Կոնսերվատորիայի ուսումնարանների փոխադարձ այդպես ուսանողների համատեղ համերգներն էին, որ ինձ ի հայտ վերեց, և մեր կոմպոզիտորները, մեր երիտասարդ կոմպոզիտորները այն ժամանակվա, որոնք դեռ սովորում էին կոնսերվատորիայում, որոնք սիրում էին և ջազ, և էստրադային երգեր, սկսեցին ուշացում դարձնել ինձ վրա և գրել իրենց առաջին երգերը. Испытание любое сердцу выдержать вели. Մելիքը Մալիսակալյան, որ ուներ օրկեստր, այդ օրկեստրը ինքը պետք էր ամեն սեզոն պետք էր հաշվետու համերգներ կայացներ։ Եվ ոպես ցույց տար աշխատանքը, խնդրում էր, երբեմն ես մասնակցում էի այդ օրկեստրին ղեկավարությանը ցույց տալու համար, որ աշխատանք է գնում, և այդ ցուցադրության ժամանակ, որտեվ լինելով Էդուարդ Մխալչի Վիրզոյանի աշակերտը, ուրեմը հրավիրված էր և Էդուարդ Մխալչը և Արմոն Բաբաջանյան։ Եվ այդտեղից սկսվեց մեր համագործակցությունը։ Եվ ինձ համար շատ-շատ հաճելի է, որ այդպիսի անուն ունեցող, այդպիսի մեծ համբավ ունեցող և արդեն ճանաչված և սովետական խորհրդային միությունում և նրասահմաններից դուրս առնարություն, ինչը արդեն սկսեց երգեր գրել, վստահել այդ երգերը ինձ, ունենալով ձերքի տակ ռուսական աստղերին, որոնց ինքը նորից նրա երգեր ընդհանրապես ամբողջ սովետով էր տարանցված և երգում էին և Եվրոպայում և Ֆրանսիայում, ֆրանսիացի երգիչներ երգում էին, չեխերը և երգում էին, և լեհերը, և այլն, և շատ-շատ Կարել Գոտ, ինտեղ շատ հրաշալի երգիչներ, Միրեյ Մատիե, և այլն։ Եվ բավականաչափ երկար բան սկսվեց ստեղծագործական այսպես տարիների համագործակցություն, ոչ միայն իր հետ, այլ նաև Ամիրխանյան Ռոբերտի հետ, որի նույնպես հետ
կապը ստեղծագործական հատկապես այդ տարիներին, մինչև 75 թիվը, այսինքն մոտ մի 10 տարի, այդպես բավականին այդպես արդյունավետ արդյունք տվեց, և պետք է ասեմ նաև այն բանը, Մելիք Մավիսակալյան, հրաշալի ուրեմն կոմպոզիտոր, Մարտին Վարդազարյան, Արասացյան, Ստեփան Շաքարյան, մի խոսքով բոլոր այն կոմպոզիտորները, որոնք որ գրում էին էստրադային երգեր, սկսեցին գրել ինձ համար, և ստացվեց այնպես, որ ես լինելով դեռ ուսանողուհի կոնսերվատորիայի ռադիոյում, ես ունեի արդեն ֆոնդային ձայնագրություններ, բավականաչափ մոտ 50 երգի չափ, որը հիմք հանդիսացա, որ անմիջապես ես արդեն երկրորդ կուրսում դարա ռադիոյի և հեռուստատեսության նորաստեղծ էստրադային սիմֆոնիկ, սկզբից էստրադային նվագախմբի ներկչուհի առաջինն եմ եղել, և իմիջիայլոց պետք է ասեմ, հիմա էլ վերջինն եմ, որտեղ բոլորը եկան ու գնացին, մի մաս արտասահման, մի մաս արդեն չեն աշխատում, և այլն, և դարա ներկչուհին։ Երգում էին օպերետային ձայներով, հա, այնտեղ Վիլիկանովա, Մայա Կրիստալինսկայա, Լարիսա Մոնդրուս եւ այլն։ Երբ որ ես սկսեցի երգել, ռադիոյում ես հիշում եմ, որ վիճաբանություն էր եղել, եւ եթե առարձույն չի միջամտությունը չլիներ եւ նրա հեղինակությունը չլիներ, այս ձայնով ես երբեք երգարվես չէի, որովհետեւ գտնում էին, որ նմանակում ես արտասահմանյան երգիչներին։ Բայց հետո ճանապարհը բացվեց, հետո մեր բոլոր երգիչները, և Էռնա Յուզբաշյան, և Լոլան Խոմյանց, և ասենք թե Էլվինան Մակարյան, և բոլոր երգիչները, որոնք որ հետո մեր սոլիստներն էին, արդեն այդ որակի մեջ էին իրենք, կսկային ձայնի և ժամանակակից ավելի։ Իմ ծնողները, իմ հարազատները շատ կողմ չէին, որովհետև դա պատվաբեր չէր, հիմա շատ մոդայի է, բոլորն ուզում են իրենց երեխաները դուրս գան շոու բիզնեսի մեջ, երգեն և այլն, այդ տարիների համար դա պատվաբեր չէր, դա ինձ միշտ ասում էին, դու ունես շատ, այդպես, ինչպես են ժամանակ էին ասում, բլագարոդնի մասնագիտություն, դաշնակահարու մասնագիտությունը, որը որ ազնվական մասնագիտություն, որը կնոջ համար շատ շատ լավ է, և մենք մեր աղջիկը չենք ուզում, որ ասենք թեթև ժանրի երգչուհի դառնա։ Բայց տեսեք, ես մի այլ բան էի ծրագրում, ծնողներս մի այլ բան էին ծրագրում, բայց կյանքը թելադրեց բացարձակապես ուրիշ մի բան, և ես շնորհակալ եմ ճակատագրից, որ ես հանդիպեցի այդպիսի մարդկանց, Ամիրխանյան Ռոբերտ, Մարտին Վարդազարյան, Մելիք Մավիսակալյան, Առնո Բաբաջանյան, Ալեքսանդր Աջեմյան, Ստեփան Շաքարյան, Արասացյան, և շատ-շատերը, որոնք որ իսկապես ինձ համար երգեր գրեցին, ամեն մեկը իր ոճի մեջ, և բոլորը շատ հայկական ինտոնացիաներով, և դա հիմք դրեց արդեն մտածելու այն բանին, որ ես պետք է մի հատ վերանայեմ իմ մոտեցումներս հանդեպ երգը։ Amar
պետք է անպայման նոտագրություն իմանալ, անպայման նոտագրություն, պետք է սոլֆեջո իմանալ, պետք է հարմոնիա իմանալ, այսինքն պարտադիր է, որպեսզի դու ավելի կիրթ լինես, ավելի, տեսեք, ես այն բանը, որ ես դաշնակահար, երբեք ես չեմ ունեցել իլյուստրատոր, ես երբեք չեմ ունեցել որևէ մի դաշնակահար, որը նոր երկը սովորելուց ինձ հետ պետք է նստի, ժամերով երկը սովորեցնի, ես ձայնավարություններ անեմ կամ որևէ մի բան անեմ, դա ամբողջ ես ինքս եմ անում եւ ավելի ճիշտ եմ մեկնաբանում, ինձ հուշող կողքից ոչ ոք չկա. Ես արդեն, երբ որ դու ինստրումենտալիստ ես, շատ ճիշտ կարողանում ես էմոցիոնալ այդ պիկերը ճիշտ տեղադրել, որն է ավելի կարևոր, որն է ավելի ամբողջական, ասենք թե լայնաշունչ, ասենք թե երկերը, այսինքն դու լրիվ պատրաստ ես արդեն վերարտադրելու, որտեղ երկը գիտեք ինչ է, դա նորից այն է, ինչ որ ընդհանրապես երկիչը, երբ որ երգում է, դա ինչ որ դու ունես քո հոգու մեջ, նա դուրս է հանում, քեզ զորով ինչ որ մի բան, կարող է ձայնը տեղը լինի, կարող է ես ինչ գիտեմ այնտեղ, ամեն ինչ էմոցիոնալ, բայց շատ կարևոր այն հմայքը երգչի եւ տեմբրը, որ շատ շատ կարևոր է, ինչ որ մի բան պակասի եւ արդեն դու այն հաջողությունը չես ունենալ երբեք, կան երգիչներ, որոնք թիթեռի կյանք ունեն, ասենք այսօր գալիս են վաղը, արդեն չկան, այ ովքեր որ շատ ավելի պրոֆեսիոնալ են իրենց երաժշտությունը հասկանալու, ասենք թե մբռնելու, ճիշտ ձևով վերատարդելու առումով, դա դրանք մնայուն են, դրանք մնայուն են, եւ երկերի ընտրությունը, որը որ պատահական, ինչ որ պատահի դու չերկես, այ երկես այն, ինչ որ քեզ համար հոգեհարազատ է, նույն երգը, որը դառնում է հիթ, դառնում է մեկի համար հիթ, նորից մեկ այլ լավ երգչուհի կարող է երգել եւ այդ հաջողությունը չունենա, որտեւ նա նրանը չէ, իրենը չէ, այսինքն գիտեք, երկեր կան, որոնք որ իմ մոտ էլ է եղել, որ ես փորձել եմ, շատ եմ հավանել, ասենք ինչ որ մի երգի կատարմամբ, եւ որոշել եմ, որ իմ ծրագրում ունենամ ես դա, ես երգում եմ, զգում եմ, որ դա իմս չէ, այսինքն շատ պետք է երգես, մինչև քոնը դառնա, միևնույն է, դա այն չէ, ինչ որ դու ուզում ես, եւ հակառակը, կարող է մի շատ ան այնպես երգ, որը որ այդքան ուշագրավ չէ եւ քո կատարվում դառնի շատ ուշագրավ եւ շատ հաճելի, դա կապված է նաեւ հետաքրքիր արաժիրովկայից, գործիքավորումից եւ բարերի անպայման միասնությունը, որ մեկը մյուսի հետ կապված լինի, այդ բոլորը շատ շատ կարևոր է։ Թողել են բացարձակապես ազատ իմ ինտերպրետացիաների, իմ ասենք թե որ երկը կարդալու, երկը ցույց տալու առումով, դրանք ձայնագրելու եւ այլն, դա անգամ առնարություն ինչ ասում էր, որ ես լրիվ վստահում եմ քո ներքին զգացողությանը, քո ներքին ասենք թե հուզականությանը եւ այլն, կողքից որևէ այդպես ինչ որ միջամտություններ եղել են, ասենք կոմպոզիտորներ, որոնք որ շատ ներվային այսպես վիճակ են ստեղծում, երբ որ իրենց երգն է ձայնագրում, անհիմն ներվային վիճակ, որտեղ հուզվում են, թե վերջը ինչ պետք է լինի, եւ կան, որոնք որ ընդհակառակը քեզ ոգևորում են, եւ անգամ եթե դու լավ դրամատուրգիան ես չես, եւ ասենք քեզ այդ օրը մեծ ժամ են տվել, եւ դու պետք է այդ օրը ասենք ձայնագրություն անես, հակառակը քեզ այնպես են ոգևորում, այնպես են կարողանում մի ժեստով, մի ինչ որ դիպուկ կատակով, ինչ որ եւ այլն, քեզ բացարձակապես ոգևորված, եւ դու որտեղից որտեղ եւ տրամադրությունն է հայտնվում, եւ հրաշալի ձայնն է, ասենք թե ինչ որ զրնգուն, ինչ որ քեզ չի հոգնեցնում, որ եւ տրամադրությունը, որը որ կարողանում ես ասենք թե հասցնել երկը իր նպատակին։ Արդյոք դու ես, լա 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 լա
եղել են դեպքեր, երբ որ ես օրինակ այդ ասկարապանց երգը, որ ուրիշ առաջին երգերից է եղել, ես հիշում եմ, որ Արմանոցյանը չի կանտոն գրեց ինձ համար, տրիո, մի հատ տրիո բերեցին, եւ հետո այն ժամանակ դեռ ռադիոյում չկար, եւ դեռ ես սորիս չէի ռադիոյում, այլ ուսանողուի էի, երաժշտական ուսումնարանի, եւ մինչեւ այնտեղ ուրեմն արագ իրենք զայնագրում էին ռիթ գրուպան, եւ ջութակների պարտիան պետք էր Աջմյանի ունիսոնը ուրեմն այդ նվակեր, ես սովորում էի եւ տեղադրում էի բարերը, այսինքն դա ժամ ու կես հետո ես արդեն դա երգեցի, ժամ ու կես հետո արդեն ես դուրս եկա զայնագրություն անելու. Հիմա ես այդպիսի բան չեմ անի, դա երիտասարդություն էր երևի, եւ շատ լավ ստացվեց, այսինքն այդ երգը, չգիտեմ ինչի հաշվին այդպես, երևի թե ավելի պատասխանատու զգացողությունը հիմա շատ ավելի մեծ է, եւ հետո ինչ որ ձևով համենայն դեպս եւ տարիքային առումով ձայնը արդեն այն թարմությունը կամ այն, գիտեք, լիտյաշի զվուկ ասում են, հա, թրչող ձայնը, ինչ որ ձևով նստած է, քիչ-քիչ ռեգիստրն է իջնում, ձայնը մի փոքր իջնում է, կես տոն, մի տոն եւ այլն, դրա հետ ներքևներ են ավելանում, մի այլ որակի մեջ ես լինում, երիկո, ասենք, տարիների անցած պրոֆեսիոնալիզմը կամ տարիների անցած փորձառությունը քեզելի օգնում է նորմալ ամեն ինչ երկելու բան, բայց հիմա ես օրինակ այդպես հապճեպ երբեք չէի անի, որովհետև հիմա արդեն ավելի պատասխանատու այդպես մտածում եմ։ Ոս փարապանցը հաստատ իմ օգուն կապրի է դել հետաքրիա, որտեղ բարեր է ինքը գրել, ինքն է գրել, ածանոթ երգ չի։ Երկեր կան, որոնք բացարձակապես ուզում է, չգիտեմ, տասնամյակներ անցնեն, այդ երկերը երբեք չեն մեռնի, որտեղ այդեղ կա շատ խորը, խորի մաստ եւ տրամադրություն, այդ հրաշալի տրամադրություն, պրոֆեսիոնալների համար եմ ես ասում դա, եւ գործիքավորումը հրաշալի, եւ բազմաթիվ այդպիսի երկեր, Արնոյի մոտ Բաբաջանյանի կան հրաշալի երկեր, կա Մարտին Վարդազարյանի մոտ, կա մի խոսքով երկեր, որոնք որ Ալեքսանդր Աջեմյանի մոտ, նրա «Իմ մայրիկը», նրա «Բարի ճանապարհ» եւ այլն բավական երկեր, որոնք որ դրանք արդեն կլասիկա են դարձել, դա էստրադային կլասիկա, այսօրվա առաջ եթե դրանք էստրադային երկեր էին, այսօրվա վիճակը մեր երկարվեստում արդեն ինքնաբերաբար բերեց այդ երկերին, դարձրեց ինչ որ մի շերտավորում մտցրեց, էստրադային կլասիկա, որը որ մնայում է, որը որ անպայման կմնա, եւ երբեք դրանք, որտեւ մոդայիկ այսպես ազդեցությունների նրանք չեն ընդարձում։ Ժողովրդի սերը, դա արվեստագետ, ընդհանրապես արվեստի մարդը, իրեն պետք է միայն այդ սերը, որ դու զգում ես ժողովրդից, իսկ այդ սերը կա։ Առաջին կուպրետից հետո դու նվագում ես
նվագում են, ես իսկ մտնում եմ, ես շարունակում եմ։ Հա, իսկ որտեղ եմ։ Իսկ ամենավերջում Du warst dacht von mir schon.